Թուրքիան շատ հմուտ դիվանագիտական խաղում ինչպես միշտ։ Այսպես չեզոք դիրք է ընդունել գվազի չեզոք, չնայած պարզ է, որ ասենք Թուրքիայի ռազմական ենթակառուցվածքը ցանկացած պահի կարող է օգտագործվել Իրանի դեմ հարձակումը մեծացնելու համար, եւ ես կարծում եմ, որ իրենք կմտնեն Իրանի դեմ պատերազմի մեջ, եթե հաշվարկեն, որ կարող են դա մարսել։ Այսինքն դա իրենց վնաս չի պատճառի կամ այնպիսի վնաս, որը ընդունելի չլինի։ Մեր համար հստակ այստեղ վտանգ կա։ Հա, եթե հյուսիսային ճակատ բացվեց եւ արևմտյան ճակատ բացվեց ցամաքային Իրանի հետ պատերազմում, ապա Հայաստանի հետ Իրանի հետ կարճ սահմանը Թուրքիան շատ հավանական է կվերցնի ռազմական վերահսկողության տակ Միացյալ Նահանգների լոր կամ գործոն համաձայնությամբ եւ սա հղի է անդառնալի հետևանքներով։ Թուրքերը գիտեք, որ որտեղ որ թուրք զինվորի ոտը մտավ, այնտեղ համարվում է, որ թուրքական հող է, իսկ իրենք ուղղակի հարմար առիթ են սպասում Սյունիքը Հայաստանից կտրելու։ Հիմա մենք պետք է այս սպառնալիքները հստակ հասկանանք, հա, եւ հստակ հասկանանք, թե մեզ ինչ է պետք դրա համար։ Մեզ հաստատ դրա համար պետք է մի կարևոր մի բան հասկանալ մեր շահը եւ ունենալ երկրում իշխանություն, որ այդ շահին է հետամուտ։ Ոչ թե այլոց շահերը սպասարկելուն, ինչպես անում է այսօրվա գործող վարչակազմը, վարչախումբը, այլ Հայաստանի ազգային շահին հետամուտ իշխանություն կառավարություն է պետք։ Ակնհայտ է, որ առաջիկայում սպասվող ընտրությունները դրա երևի վերջին հնարավորությունն են, որովհետև այս ընտրություններից հետո եթե գործող իշխանությունը վերարտադրվեց, ավելի մեծ խանդավառությամբ եւ պատրաստակամությամբ է ձեռնամուխ լինելու շարունակելու կատարել Թուրքիայի եւ Ադրբեջանի պահանջները։